Բարև ձեզ, սիրելի այրենակիցներ և հատկապես սիրելի երեխաներ։ Ուզում եմ ձեզ համար կարդալ Հովհաննես Թումանյանի մեր հավերժի գրողի հեքիաթներից մեկը՝ «Խելոքն ու հիմարը»։ Նացինք։ Երկու աղբեր են, մինը խելոք, մյուսը հիմար։ Այս խելոք աղբերը ինչ չարչարում բանեցնում է հիմար աղբորը։ Այնքան է չարչարում, այնքան է բառնացնում, որ հիմարը մի օր հուսահատվում է ու մի օր էլ կանգնում է, թե աղբեր, կչեմ ուզում քեզ հետ գնալ։ Հա, բաժանվում եմ, իմ բաժինը տուր, ես գնում եմ ջոկ ապրեմ։ Հա, աղբեր, լավ ասում է խելոքը, այսօր էլ դու ապրանքը ջուրը տար, ես կերը կտամ։ Ջրից որ գբերես, որ ապրանքը գոմը մտնի, ինձ, որը դրսում մնա քեզ։ Այս հիմարը համաձայնում է, ժամանակն էլ լինում է ձմեռ։ Այս հիմարը ապրանքը ջուրն է տանում, ետ է բերում։ Էհ, ձմեռվա ցուրտոր, մրսած անասուններ, հենց տակ գոմի դուռն են հասնում, թե չէ իրար հետևից ներս են թափվում։ Նրանը մնում է մի հիվան, քոսոտ մոզի, էլ է մնում հիմարի։ Այս հիմարը թոքը վիզն է կապում, տանում իր մոզին ծախելու։ Ամոզի, արի, հեյ, կանչելով գնում է։ Մի հին ավերակի մոտից անցնելիս էլ որ ձեն է տալի, թե ամոզի, արի, հեյ, ավերակի արձագանքը կրկնում է։ Հեյ, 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 հիմարը կանգնում է։ Ուհ, էդ ինձ հետ ես խոսում, հա, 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 ձեն է տալի ավերակը։ Մոզից ծախում եմ, ուզում ես, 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 հա, քանի մանետ կտաս, տոս, տոս, համի կտաս, թե չէ, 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 դե լա, էքուց կգամ, որտեղից որա ճարի, արի, արի, այս հիմարը համաձայնում է մոզին ծախված համարելով, ավերակի դրանը կապում, շվացնելով գնում տո։ Մյուս օր առավոտ վաղ վեր է կենում, թե գնամ փողերը սառնեմ։ Դու միասի, գիշերը սոված գայլերը ես մոզին կերել են։ Գնում է տեսնում ոսկորները դես ու դեն ցրված ավերակի առջև։ Յա, ես մորթել ես կերել, հա, հո, հո, չաղեր թե չէ, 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 հիմար էստեղ վախենում է։ Կարծում է, թե ավերակի մտքում է կա, որ իր փողը չտա։ Էդ իմ բանը չի, ասում է հիմարը, առել ես պրծել աղբեր, ես իմ փողի տերն եմ, իմ փողը տասը մանը դեղին ոսկի, սկի, սկի, ես էլ որ լսում է հիմարը, ձեռի փետը ետ է տանում, տուր թե կտաս ավերակի խարխուլ պատերին, մին, էրկու, եսպես մի քանի հատ որ զարկում է, պատիցը մի քար է ետ ընկնում, դու մի ասի, հնուց այդ պատում գանձ է եղել պահված, քարերը որ վեր են ընկնում, ոսկին թափվում է առաջը լցվում, այ էդպես, բայց այսքան ինչ եմ անում, ինձ փող ես պետ տասը մանը դեղին ոսկի, իմ տասը մանը տուր, մնացածը քու փողն է աղբեր, ինչի՞ս է պետք, մի ոսկի է վերցնում գալիտուն։ Ահ, մոզի ծախեցիր, ծիծաղելով արձնում է խելոք աղբերը։ Հա, ծախեցի աղբեր։ Ե, ու վերա, ավերակի, բաքու, հետո փողը տվավ։ Ահ, իհարկե տվավ, դեռ չէր ուզում տա, ամա ձեռիս փետով մի երկու հատ որ հասցրի, ինչ ունե չունես առաջը սպրեց։ Իմ տասը մանը թվեր կալա, մնացած իրեն էր, հենց այնպես թողեց, այնպես փռված։ Ասում է ու ոսկին հանում ցույց տալիս խելոք աղբորը։ Յա, ես որտեղ է, աչքերը չորս է անում խելոք աղբերը։ Ցույց չեմ տալ, դու աչքած ակես, այնքան կհավաքես, շալակս կտաս, մեջքս կկոտրի։ Խելոքը երթվում է, որ մենակ ինքը կշալակի, մենակ դե տեղը ցույց տա։ Բեր ասում է ձեռին տելից տուր, մնացածի տեղն էլ ցույց տուր, որ
Որ ես տեսնեմ ախր տկլոր ես, քեզ համար նոր շորեր առնեմ, չէ։ Հիմար, նոր շորեր է անունը լսում է, թե չէ, ձեռիննել է տալիս աղբորը, տան ու մնացածի տեղն էլ ցույց տալիս։ Խելոքը ոսկին հավաքում է, բերում տուն, հարստանում, բայց աղբոր համար նոր շորեր չի առնում։ Ես հիմարն ասում է, ասում, տեսնում է չի լինում։ Գնում է դատարանը բողոքանելու։ Պարոն դատավոր ասում է, ես մի մոզի ունեի, տարա ավերակի վրա ծախեցի, դե հերիք է, հերիք բարկանում է դատավորը, ես հիմար որտեղից եկավ, ոնց թե մոզին ավերակի վրա ծախեցիր, էդ ինչ ես ասում, վրանցի ծաղում են ու դուրս անում, գնում է ուրիշներին գանգատվում, նրանք էլ են վրանցի ծաղում, ասում են, մինչև որս էլ էդ խեղճ մարդը, կիսա մեր ման է գալիս, պատահածին գանգատվում, բայց ոչ ոք չի հավատում աղբեր, ամենքն էլ ծիծաղում են, է, խելոք աղբերն էլ դրանց հետ մեկ տեղ, ծիծաղում են, բա, է, սիրելի երեխաներ, սիրելի հարենակիցներ, հուսամ ձեզ դուր եկավ Հովհաննես Թումանյանի այս հեքիաթը իմ ընթերցմամբ, դա Աստված շուտով այս համավարակի պայմաններից դուրս գանք, ու ես առիթ ունենամ և բեմից, և հեռուստատեսային էկրաններից ձեզ հետ այլ ձևաչափերով հանդիպելու, մինչ նոր հանդիպում։